Գրավորում եմ Գագիկ Հարությունյանի հրաժարականի առիթով։ Սա գործնական կոնկրետ քայլ է այն խնդրի շուրջ, որի մասին հիմա մենք խոսում ենք։ Իսկապես շնորհավորելու խնդիր է դա։ Տարոցը սառնադրականին, տարոցը մնացածներին, ովքեր ակնհայտ այս գործերում թիրախ են։ Եվ մի խնդրանք վարողին, մեզ հետ են մարտի 1-ի զոհերի հարազատները եւ իրանց խնդրանքով, իմ խնդրանքով մի րոպե ինձ ավելեք տալու գործնական առաջարկների համար։ Պարոն Մանուկյան, խնդիրը քաղաքական է եւ Պարոն Մանուկյան, ես ներուժ եմ խնդրում, բայց ամենայն հարգանքով։ Ուրեմն իրենք չեն շեղվելու 3 րոպե գումարած այն փոքրիկ հատվածը ամփոփելու համար։ Ես ներողություն եմ խնդրում։ Լավ, գոնե հիմա միացեք իրենք սկզբում։ Շնորհակալություն։ Խնդիրը քաղաքական է եւ առաջին հերթին քաղաքական, հետո իրավաբանական։ Իրավաբանությունը այստեղ շատ քիչ մաս ունի։ Խնդիրը քաղաքական է, քանի որ այն միտված է իշխանապողությունը վերջնական փուլի հասցնելու։ Եկեք իրար չխափենք, իշխանապողություն դեռևս ավարտուն չէ եւ երկրորդ իշխանությունը այսօր սաբոտաժ է անում։ Ակնհայտ։ Ես ձեզ փաստերով ասեմ, մենք ունենք 4 գործ, մարդու եվրոպական դատանից հետո դիմել ենք վերաքնիչ դատանին, 4 գործն էլ վարույթ չին թողել, մերժվել են։ Ակնհայտ է, սաբոտաժ է։ Սաբոտաժ է եւ լեկտի սաբոտաժ, անգամ կան լեկտիներ, որոնք հայտարարում են, որ մարդկանց վախը չափելու համար սեփական մեզը պետք է խմել։ Սա օհիրավականի բան։ Եվ սա դեմը չառնել հանցագործությունը, երբ որ դու ես պրոցեսին մի չես առնում։ Խնդիրը կրկնում եմ, հումանիստական է, նպատակը մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Եվ բոլոր նրանք, ովքեր փորձում են այստեղ ինչ-որ վենդետա փնտրել, պատժել, գտնել, ամենևին խնդիրը դա չէ։ Եվ Քոչյանի դատը ապացուցեց էս, որ այդ համակարգը սաբոտաժ է անում։ Եվ հիմա քաղաքական կամք կա, բայց այդ քաղաքական կամքը այս պահին եւ այն ինչ մասին խոսում է, շատ քիչ է պրոցեսը մինչեւ վերջ հասնելու համար։ Ես առաջարկում եմ երկու մասի բաժանել խնդիրը. արագընթաց քայլեր, որոնք պետք է շատ արագ արվեն, ես կասեմ դրանց մասին, եւ երկրորդ քայլ, որ երկար ժամանակ է պահանջում, այն ինչ որ դուք էստեղ ասում եք, դա է։ Բայց իմ առաջարկը այսօր հրատապ, արագընթաց, վիրահատական մի քանի քայլեր անելն է, որոնք պարտադիր են, եթե դուք ուզում եք այդ համակարգը աշխատի։ Այս ամենի նպատակը համակարգի աշխատացնելն է, որև մեկին պատժելը նպատակ չի կարող լինել երկրի համար։ Եվ մենք հրապարակել ենք գիրք 1 տարի առաջ, եւ ձեր ասած վետինգը անցումայինը մենք արել ենք, մենք այս գործի մեծ մասը արել ենք։ 11 թվականին ես ստորագրած ուղարկել եմ եվրոպական միջազգային կառույցներին։ Այստեղ դուք կգտնեք բոլոր այն մարդկանց մասին, տվյալներ եւ անուններ, որոնց ուզում եք ներկայացնել վետինգի։ 42 դատավորի անուն կա այստեղ, 27 դատախազի անուն կա այստեղ, դատավորները 3 ազգանից էլ ներկայացված են, որոնց նկատմամբ հարկավոր է ոչ թե վետինգ իրականացնել, այլ դիմում եմ Սասուն Խաչատրյանին, ես այդ գիրքը իրեն ուղարկել եմ, որ անմիջապես այս մարդկանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացվի։ Այդ այն մարդիկ են, որոնք ոստիկանի, մեկ ոստիկանի ցուցմունքով մարդկանց 6-7 տարի հոդված են տվել։ Այդ այն դատախազներն են, որոնք իմանալով հանդերձ, որ մեղադրանք չկա, կեղծիկ չկա, խախտում չկա, ստիպել են դատավորին, դատավորը վճիռ է կայացել եւ 100-ի չափ մարդ հոդված է ստացել, մարդի 1-ի մասին է խոսքը, այդ դատավորների վճիռով։ Ակնհայտ է այստեղ խախտումները եւ ամենևին կարիք չկա ժամանակ կորցնել այս մարդկանց ենթարկելու այդ ստուգումներին դուքային եւ խնդիրը հենց սա մեջ է, արագացված։ Այդ մաքրումները պետք է արվի այսօր արտադարձության նախարարությունում, դատախազությունում, սահմանադրական դատան, որից հետո ընթացիկ ձևով, դանդաղ ընթացող ձևով անցկացնել ձեր վետինգը եւ անցումային արտադարձության խնդիրները։ Հատկապես ես խոսել եմ արտադարձության ներողություն եմ խնդրում փոխնախարարի հետ, 3 գործիքներից 2-ը այս դեպքում արկա է։ Մասնագիտական խախտումներ, մարդու իրավունքների խախտումներ, գույքայինը իրենց թող կպչի իրենց, այս երկուսը բավարար է իմ ասած արագացված գործընթաց իրականացնելու եւ այս իշխանությունը պարտադիր ոչ անաչար լինելու մեջ, եթե ես հնարավորություն չունեմ, մյուսներին էլ արտահայտում եմ, դուք արդեն 4 րոպե շնորհակալություն։